Բարև բոլորին, այսօր փետրվարի 17-ն է և լուսնային 9-րդ օրը, որը սկսվում է ժամը 11:02 րոպեից մինչև փետրվարի 18-ը ժամը 11:31 րոպե։ Այսօրվա գույներն են կարմիրը և կապույտը, իսկ քարերը ալեքսանդրիտը և օձը։ Լուսնային 9-րդ օրվա խորհրդանիշը դա չղջիկն է և ծիր կաթինը։ Այսօրը կոչվում է կարմայական փորձությունների օր։ 9-րդ լուսնային օրը մենք աշխարհը տեսնում ենք ծուռ հայելու մեջ։ Սա մոլորությունների օրն է։ Մենք սխալվում ենք, բայց միևնույն ժամանակ ձգտում ենք ամեն գնով պնդել մեր ասածը։ Այսօր հսկայական թվով վեճեր և կոնֆլիկտներ են լինում։ Այսօրը ոչ ոք չի լսում դիմացինին, բացի իրենից, և միևնույն ժամանակ բոլորը վստահ են իրենց բացառիկ և բացարձակ իրավացիության մեջ։ Մեզ կարող են հետապնդել անհասկանալի վախերը, և ավելի լավ է չտրվեք պարզապես դրան։ Ինքնապաշտպանության համար անհրաժեշտ է ընտրել համապատասխան հանքանյութ կամ փայտ։ Քարն առավել արդյունավետ կլինի աջ ձեռքի միջնամատի մատանին որպես կրել, կամ որպես շղթա, կամ նաև թելի վրա կախազարդ։ Փայտե կտորն ավելի լավ է կրել աջ գրպանում և ժամանակ առ ժամանակ շոշափել։ Փայտե թալիսմանն ավելի լավ է գնել կամ պատրաստել ձեր ծննդյան օրը և օգտագործել ոչ ավելին, քան 1 տարի։ Ավելի շատ մեր տունը կպաշտպանեն այսօր սպիտակ ծաղիկները։ Տունը պաշտպանելու համար լավ է մաքրել անկյունները և պահարանները։ Ոչ միայն տարբեր մարդիկ են գալիս մեր տուն, այլև մենք ինքներս և մեր ընտանիքի անդամներն են վատ էներգիա կուտակում տանը տարբեր կենցաղային վեճերով։ Շրջեք բնակարանում ժամացույցի սլաքի ուղղությամբ վառվող մոմը ձեր աջ ձեռքին։ Քնելուց առաջ երկու սոխը կիսով չափ կտրատեք, սոխի չափը նշանակություն չունի, և մեկական կեսը դրեք սենյակի յուրաքանչյուր անկյունում։ Առավոտյան առանց ձեռքերով դիպչելու սոխը հավաքեք և թաղեք մի տեղ։ Սոխի փոխարեն կարելի օգտագործել նաև սխտորի հատիկներ։ Այս լուսնային օրվա էներգիան չափազանց անբարենպաստ է մարդկանց համար։ Սա այսպես կոչված հատական օր է, երբ ակտիվանում են բոլոր մութ ուժերը և բացասական էներգիաները սկսում են գերիշխել։ Հնարավոր են անհիմն անհանգստություններ, վախեր, մռայլ մտքեր, նաև պետք է այսօր զգուշանաք խաբեությունից։ Հնարավոր են բոլոր տեսակի դժբախտություններ և վատ լուրեր։ Այսօրը ոչ մի նոր բան սկսելու կարիք չկա, անցանկալի է երկար ճանապարհորդության մեկնել և ինչ-որ կարևոր գործ ձեռնարկել։ Հետաձգեք մինչև ավելի լավ ժամանակներ այն ամենը, ինչ կարելի է հետաձգել, քանի որ կարող է ամեն ինչ ձախողվել։ Փորձեք զսպել զգացմունքները, նույնիսկ եթե ինչ-որ մեկը կամ ինչ-որ բան ձեզ հրահրում է կոնֆլիկտի, զայրույթի և ագրեսիայի։ Մի փորձեք ինչ-որ մեկին ինչ-որ բան ապացուցել, պաշտպանեք նաև ձեր կարծիքը, այսօր դա կարող է սխալ լինել, իսկ վաղը դուք կզղճակ ձեր երեկվա պահվածքի համար։ Հանգիստ անցեք ձեր սովորական գործին և հանգստացեք։ Նրանք, ովքեր հիվանդանում են այսօրը, պետք է իմանան, որ հիվանդությունները սովորաբար վտանգավոր են, բայց ոչ մահացու։ Հատկապես խոցելի են սիրտն ու նյարդերը, չի բացառվում նաև թունավորումը։ Հղիություն, այսօրը համարվում է սատանայական, այն հակացուցված է մտերմության և բեղնավորման համար։ Եթե հղիանաք այսօրը, ապա նա կարող է դառնալ հազվագյուտ, չարագործ, վտանգավոր կախարդ կամ սև մուկ։ Համենայն դեպս մետաղադրամի մյուս կողմն էլ կա, եթե երեխան փախչի նման ճակատագրից, ապա նրա կյանքը կդառնա սարսափելի տանջանքներով և փորձություններով լի։ Լուսնային 9-րդ օրը ծնված երեխաները երկար ու բեղնավոր կյանք են վարում, բայց ոչ շատ հեշտ։ Հաճախ նրանք դժգոհ են և տառապում են ուրիշների կողմից առաջացած թյուրիմացություններից։ Նրանք պետք է անընդհատ ինքնամաքրվեն, ազատվեն տոքսիներից, ինչպես ֆիզիկական, այնպես էլ աստրալից։ Սանրվածքներ. Սև էներգիան չեզոքացնելու համար այսօր պետք է կտրել մազերը։ Սա կկանխի կոնֆլիկտներն ու վեճերը։ Այսօրվա սանրվածքը կկանխի նաև առօրյա անախորժությունները, որոնք կարող են առաջանալ ձեզ մոտ։ Պլանավորեք սանրվածքը 9-րդ լուսնային օրվա համար, և եթե չստացվի, ապա լուսնային օրվա սկզբում գոնե 1 թել կտրեք։ Մազերի ներկում, բաց գույները կօգնեն խուսափել դժվարություններից։
Օգնի ձեզ ցրել ձեր գլխում կուտակված վատ մտքերը եւ կկանխի անախորժությունները հարաբերություններում։ Բիզնես եւ աշխատանք։ 9-րդ լուսնային օրը պետք է նվիրել այն գործերին, որոնք վաղուց սկսվել են եւ պետք է շարունակեք։ Մնացած ամեն ինչ կարող է սпасել։ Օրը կտրականապես հարմար չէ ֆիզկուլտուրա եւ սպորտ սկսելու համար։ Հակացուցված են ուժային վարժություններն ու յոգան։ Հասկանալի է, որ եթե դուք գործարան ունեք, ապա հիմարություն կլինի դադարեցնել դրա աշխատանքը լուսնային ցանկացած օր։ Բայց զերծ մնալ նոր տեխնոլոգիաների ներդրումից, նոր աշխատակիցներ ընդունելուց եւ նոր պայմանագրեր կնքելուց դա կարող եք։ 9-րդ լուսնային օրը գրանցված ընկերությունը մի խնդրից դուրս կգա միայն մյուսին հանդիպելու համար եւ հազիվ ծայրը ծայրին կհասցնի կրելով մշտական եւ պարբերաբար մեծ կորուստներ։ Այս լուսնային օրերին դժվար է ներդաշնակության հասնել ինչպես գործնական, այնպես էլ անձնական հարաբերություններում։ Օրը հակված է կռիվների ու քաշքշուկների։ Աշխատեք խուսափել չմտածված գործողություններից եւ կոնֆլիկտներից։ Ստեղծագործական աշխատանքի համար օրը բարենպաստ է, բայց ոչ ֆինանսական գործարքների համար։ Եղեք ուրախadir անգամ ամենամտերիմ գործընկերոջ հանդեպ։ Եվ ավելի լավ է բոլոր ֆինանսական գործարքները տեղափոխեք մեկ այլ օր։ Անձնական կյանք։ 9-րդ լուսնային օրը հարկավոր է զերծ մնալ ռոմանտիկ ծանոթություններից, քանի որ հնարավոր է հանդիպում սիրային պատրանքի, սիրային գայթակղության հետ։ Կարող եք հասկանալ, թե ձեզ հետ ինչ պատահեց, եւ երբ արթնանաք, արդեն ուշ կլինի։ Խորհուրդ չի տրվում նաեւ ամուսնանալ այսօր։ 9-րդ լուսնային օրը գրանցված ամուսնությունն իսկական տանջանք է երկու ամուսինների համար։ Նրանք կզգան, որ իրենց ստել են։ Ամենից հաճախ նման ամուսնությունն ավարտվում է բուրըն ամուսնալուծությամբ, թեև կան նաև երջանիկ բացառություններ։ Նման օրը կնքված միությունը կարող է նաև հանգեցնել նրան, որ ամուսինները շարունակում են միասին ապրել եւ պարզապես տանջել միմյանց։ Միևնույն ժամանակ նրանք հազար արդարացումներ եւ պատճառներ են գտնում նման անբնական համակեցության համար։ Էզոտերիկա։ Մոլորությունների օրը։ Պետք է չափազանց ուրախալի լինել ամեն ինչի նկատմամբ։ Եթե այսօր ձեզ հրավիրեն Աստվածաշունչը կարդալու, ապա ամենայն հավանականությամբ անմիջապես կմտնեք ինչ-որ աղանդի մեջ։ Դուք հեշտությամբ կմտնեք դրա մեջ, բայց ելք փնտրելու համար երկար ժամանակ կպահանջվի։ Թափված կաթը, ինչպես կոտրված նաև հայլին, ուժեղ նախազգուշացումը, որ դուք պետք է վերանայեք ձեր կյանքի հավատը։ Գիշերը հատկապես մութը կարող են շփոթեցնող մղձավանջային երազներ տեսնել նաև։ Ծանր ու ցավոտ, որոնցից արթնանում են մարդիկ սարսափի ճիչերով։ Այսօրվա երազները մարգարեական չեն լինում։ Նրանք նշանակություն չունեն, բայց կարող են պարզապես նյարդայնացնել ձեզ։ Եվ հակիրճ, պարզապես ինչ կարող եք անել լուսնային այս օրը։ Ժամանակ անցկացրեք միայնակ, օրը նվիրեք ինքներդ ձեզ։ Զբաղվեք հանգիստ առօրյա աշխատանքով։ Ձեր կարող եք իրականացնել ձեր ստեղծագործական աշխատանքը։ Հանգստացեք եւ նաեւ այցելեք բժշկի։ Խուսափեք այս լուսնային օրը դժվար թեմաների շուրջ սերտ շփումներից, նոր նախագծերից, աշխատանքի փոփոխությունից, ֆինանսական գործառնություններից եւ ծանր ֆիզիկական ակտիվությունից։ Եվ իհարկե այսօր շաբաթ օրը եւ իշխում է Սատուրն մոլորակը, որն ունի շատ համեստ, բայց շատ կայուն էներգիա, որն ազդում է այսօրը տեղի ունեցող յուրաքանչյուր իրադարձության վրա։ Սատուրնը մարդկանց մեջ պարզապես արտնացնում է կարգ ու կանոնի ցանկությունը։ Այսօր նաև շատ հարմար է ամբողջ շաբաթը ամփոփելու եւ նոր նպատակներ ձեր առջև դնելու համար եւ իհարկե սխալները ուղղելու համար նույնպես։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։